սիրելի աստծո ժողովուրդ, մենք կրկին միասին ենք, և ես ողջունում եմ ձեզ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի մեզ դիտող բարեկամներ, հրաշքները շարունակվում են, այո, հրաշքները շարունակվում են, և մեր տաղավարում այսօր ունենք հյուրեր, ովքեր Գյումրիից են, իդեպ, ուզում եմ առիթից օգտվելով, ձեզ տեղեկացնել, որ հուլիսի 16-ին Գյումրի քաղաքում և բոլոր հարակից շրջանների համար եմ սա այս հայտարարությունն անում, որ տեղի կունենա հրաշքների և բժշկության ծառայություն, որտեղ կծառայի մեր շատ սիրելի, հովի, վերապատվելի աստվածաբանության դոկտոր Գրիգոր Սիմոնյանը և իր առաջնորդական թիմը։ Ձեզ սիրով հրավիրում ենք Գյումրի քաղաքի Հոկտեմբեր կինոթատրոն, որտեղ դուք կստանաք ձեր բժշկությունը, կազատագրվեք բազմաթիվ հիվանդություններից և անեցքից, կապանքից։ Հրավիրում ենք ձեզ սիրելիներ, մնացեք մեզ հետ, կհանդիպենք քիչ անց։ Սիրելի մեր բարեկամներ, մենք միասին ենք և մինչ ներկայացնելը մեր հյուրերին, ես կուզեի Սաղմոս 136-ի 1-ից 5-րդ խոսքերը ձեզ ընթերցել։ Գոհացեք Տերիցը, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Ամեն։ Գոհացեք Աստվածների Աստվածիցը, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք Տերերի Տերիցը, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Որ նա է մինակ մեծ հրաշքներ անում, որ հավիտյան է նրա ողորմությունը, որ երկինքն արավ իմաստությունով, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Այո, փառք մեր Աստծուն իր բարության և հրաշքների համար։ Եվ հիմա մենք կլսենք, ծանոթանանք մեր հյուրի հետ։ Այո, այո, սիրով մեզ դիտող բարեկամներ, սիրով ձեզ ենք ներկայացնում Էդմոն Գրիգորյանին և նրա կնոջը Անի Գալստյանին։ Սիրելի մեր արդեն հարազատ դարձած գյումրեցիներ, շատ սիրում ենք գյումրեցիներին և ողջունում ենք ձեզ մեր տաղավարում, հրաշքները շարունակվում են հաղորդաշարի տաղավարում և Էդմոն ջան, ձեզ եմ ուղում իմ հարցը, գիտեմ, որ հիվանդությունով եք եկել եկեղեցի, որը տարիներ ձեզ անհանգստացնել է, այ խնդրում եմ, մի քանի բառով պատմեք մեզ դիտողներին, թե այ ոնց եղավ, որ եկաք եկեղեցի և ինչպես բժշկվեցիք։ Նախ Փառք Տիրոջը, շատ շնորհակալություն, որ ես պատիվն ունենք այստեղ նստելու, Տերօրդնի, զրուցելու, կիսվելու մեր մտքերով։ Մեր ընտանիքում սկզբից ասեմ, թե ոնց եղավ, որ ես եկա եկեղեցի։ Մեր ընտանիքում առաջինը մաման էր, անցած տարվա հունիս ամսից երևի այցելում էր եկեղեցի։ Այո, այո։ Առաջի անգամ մաման ահավոր տպավորված, եկավ պատմեց տպավորությունների մասին, ասի մա դե լավ, ինչ ես ասում էլի, անհնարին է, տենց բաներ չկա, շատ երկար տևեց էլի։ Երկրորդ, երրորդ, չորրորդ անգամները ու տենց շարունակվեց մի տարի անընդհատ մաման համակարգչի միջոցով հետևում ծառայությունների Աստծո խոսքին, հետևում ես մի տեսակ չեմ կարող այդ զգացողությունը ներկայացնել։ Չէ, ոչ թե չեմ նստել նայել, այդ մաման մի ասում էր, ես տնից թողնում էի էլի, մի տեսակ կադաղություն էր։ Այո, այո, հակասություն էր։ Ուղղակի չեմ կարող այդ ներքին զգացողությունները հիմա պարզավանել էլի։ Անցավ մի տարի, ակամայից որոշեցի, որ ես էլ պետք եմ եկեղեցի, ակամայից։ Մամայի հետ եկանք եկեղեցի, լսեցի Աստծո խոսքը, առաջին անգամ ոչ թե բժշկության ծառայությանը եկել, այլ Աստծո խոսք, Կիրակնորիա պաշտամունքին, Կիրակնորիա պաշտամունքին։
Լսեցի Աստծո խոսքը ու մի տեսակ ակամայից էլ եմ բերնում, ակամայից եղավ այդ ամեն ինչը։ Հաջորդ անգամ բժշկության ծառայությանը մասնակցեցի, այդ ժամանակ արդեն կնոջս հետ էի, Անիի հետ, այդ ընթացքում ահավոր սուրց հավեր ունեի, մեջկացավ, ստանդարտ ցավեր, հիմնական ստանդարտ ցավեր։ Երկար ժամանակ։ Հա, ահագին ժամանակ էր էլի, բժշկի հետ չէի դիմել, չդիմեցի բժշկի, եկա եկեղեցի, աղոթքի ժամանակ ձեռքս դրեցի մեջքիս, միանգամից անցավ ցավը, հավատալով էլի, թե բնականաբար հավատաց։ Միանգամից ցավը անցավ, հիմա նստել եմ, մաման ասում է, Էդմոն ջան, թե հել վկայի, որ ցավը անցել է, բան չէի ուզում, ամաչում էի, անգերց ասաց, ասում էի, մամ, չէ, ինչ էլ եմ էլի, ինչ ասեմ, ես կան մարդու մոտ էլի, դե լավ, անցել է ցավը, մենք գիտենք, վերջ, մաման ասաց, չէ, անպայման պետք է վկայես էլի, ու մինչ վերջ պնդեցի, չէ, ես չեմ վկայելու, հավաքված ամբողջ մեջ նկատեցի, արդեն ես եմ կանգնած, բայց ոնց հայտնվեցի դեղ, ես իրոք չհասկացել եմ, հա, ես հիշում եմ, որ նստած էի, բայց ակամայից հայտնվեցի մարդկանց մեջ, հա, ու չհասկացա ոնց տեղ ունեցավ, էլ հիշում եմ մի տեսակ ոնց ստացվեց, հա, շատ կարևոր է մեր ժողովրդին այդ վկայությունները, որոնք գիտես ինչ հենց այդ վկայությունը քաջալերվում են նրանք, Աստծո խոսքով լցվում եւ քայլ են անում։ Ամեն, ամեն, ամեն։ Ինչպես որ քո մոտ է եղել, սերմը ցանվել է, մաման աղոթել է քեզ համար մոտ 1 տարի, ասեցիր։ 1 տարի, հա, 1 տարուց երևի ավել կամ այդ ընթացքում ես հիշում եմ, Էդմոն, այ որ դու պատմում ես, ես հիշում եի, որ բազմաթիվ անգամներ եւ հովիվը եւ ձեր առաջնորդներն անմիջական աղոթել են ձեզ համար։ Դա ուղղակի չի, որ դուք վերցրեցիք ու եկաք եկեղեցի, ձեզ համար աղոթել են։ Եվ փառք Աստծուն այդ մարդկանց եւ մեր սիրելի հովի համար, ով ամեն ժամանակ կանգնած է բոլորի կողքին։ Գիտեմ, որ դուք էլ համամիտ եք ինձ հետ, որովհետեւ այս երկրի վրա ոչինչ պատահական չի լինում։ Բնականաբար, առանց տիրոջ, սենց կարող եմ ասել, առանց տիրոջ անիմաստ, ամեն ինչ։ Եվ մեկ հարց, այ դահլիճում, երբ որ աղոթք եղավ, զգացիք ինչ որ հպում, Սուրբ Հոգու ներկայությունը կամ ինչ որ բան ձեր մարմնի վրա։ Այս ուզում ասեի, տաքություն զգացի, ոնց որ գիտեք, մեջքում թե ընդհանուր մարմնով։ Բերանի մասում տակություն զգացում, այդ տակությունը ոնց որ մի անգամից ներսս, ներսս, շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, իսկ, հա, իսկ այն ժամանակ, երբ որ ձեռքս դրել էի մեջքիս, այդ ժամանակ էլի տակություն զգացի, իսկ աղոթքի ժամանակ տակություն ու ես ոնց որ բերանցս տակություն, շատ են ներկայում այդ տակության մասին զգում են, Սուրբ Հոգու ներկայությունն է, եւ այո, հենց այդ ձևով Աստված բժշկում է մարդկանց, փառք Տիրոջը։ Անի ջան, մեկ հարց ձեզ տամ, այ իր հիվանդության այ մեջկացավերի ժամանակ եղել եք իր կողքին, ինչ էր զգում, ինչպես էի կարողանում օգնել իրեն, ինչ էի կանում այդ ժամանակ, մի երկու բառով ուղակի։ Ինքը շատ ուժեղ ցավեր ուներ, շատ ուժեղ, չէր կարողանում կանգնել, նստել, քայլել, ստակացնող կոմպլեքսներ էին կանում, բայց չէր օգնում, ցավը դարձել է ոնց որ սովորական մշտական ցավ։ Ահա, իր հետ գալիս է։ Աշխվել էր արդեն։ Ահա։ Որ հարցնում են ցավը, ասում է, չէ, բայց ցավն է։ Այս ցավը։ Արդեն մշտական է դարձել։ Սովորել է ցավը։ Եթե փարս մեր Աստծուն, որ մեկ օր այո բժշկեց։ Որտեղ դու քայլ արեցիք դեպի Աստված։ Ճիշտ է, եթե քայլ չանես, հաստատ Աստված ծեղը մնայր, ինչ մնայի, չէ՞։ Այո, այո, այո։ Եվ ինչպես եք ձեզ զգում եկեղեցում, պատմեք մի քանի բառով, այ ինչ փոխվեց ձեր կյանքում, ինչպես եք զգում ձեզ այս մեծ ընտանիքում։ Կյանքում մեծ փոփոխություններ չեմ կարող նշել, որ ու դեռ դուք նոր եք, մոտ 1 ամիս, չէ՞։ 1 ամիս, բայց այդ 1 ամսվա ընթացքում ուղղակի զգացողություններ չեմ կարող ներկայացնել, ավելի կենսուրախ եմ դարձել։ Այո։
մտածելակերպիս մեջ փոփոխություններ կան տոկոսային հարաբերությունում, հնարավոր չէ միանգամից, բայց դե եթե մարդ ինքն իր վրա զգում է փոփոխությունը, դիմացինը հաստատ կզգա։ Ապրելակերպիս մեջ փոփոխություններ կա հնարավոր։ Փառք Տիրոջ, փառք Աստծո։ Ծխել ես ընթարգել։ Օ, հալելույա։ Մեկ ամսում շատ չ շուտ պետք է թարգեմ, ծխել ես։ Դեռ չեք, այո։ Բայց որոշումը կայացնում ես։ Իմ համար է շատ դժվար։ Այո, այսօր, հենց այսօրվանից սկսվի ձեր մոտ։ Ամեն։ Աղոթում ենք, որ Տեր Հիսուսը վերցնի այդ կախվածությունը։ Ամեն, այո։ Անին ինձ չհարցրեց, թե հաղորդման գալուց առաջ ինչ է սիգարը չեմ առել։ Սիգարը չեմ առել, ես չունեմ։ Հետաքրքիր է։ Չեմ առել։ Ուիլ Միլա Ռեդմոն ջան։ Տեր ջան, աղոթում ենք, որ այսօր վերջը լինի այդ կախվածության Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք Աստծուն, փառք Աստծուն, ձեզ ձեր համար շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, որ մեր հետ եք, որ մեր եկեղեցում եք, մեր մեծ ընտանիքում եք, եւ Տիրոջ լույսը թող ամեն ժամանակ լինի ձեր վրա, Աստծո խոսքը ուղեկցի ձեզ։ Դեռ այսպես են, հա, հոգևոր կյանքում անվանում, որ դեռ դուք մանուկներ եք հոգևոր, բայց թող Աստված օրհնի ձեր ընթացքը, որ դառնաք զորավոր գործիչներ Աստծո։ Ես օրհնում եմ ձեզ Տեր Հիսուսի անունով եւ խնդրում ենք մի քանի բառով այ ինչ ունեք մեր դիտողներին փոխանցելու այս կարճ ժամանակահատվածում։ Այո, դուք գիտեմ, որ ունեք բաներ մաղթելու, ասելու նրանց։ Փոխանցելու, ցենց ասեմ էլի, մեկը ես, օրինակ մի ամիս առաջ մեկն է իան մարդկանցից, որ կարող է մի տեսակ նույնիսկ չարությամբ լծված, ասեն ինչ ես նայում կամ ինչի մասին է խոսքը։ Այո, այո, իրական է, բայց կարող եմ համայն աշխարհին ասել, որ հաստատ Տեր իրական է, հաստատ իրական է։ Ամեն, ես այդին վրա զգացել եմ, ու եթե զգացել եմ, համոզվել եմ, որ բնականաբար իրական է։ Այո, Աստված օրհնի այս վկայությունը, թող շատ-շատերին քաջալերի եւ բժշկության առիթ լինի, սկիզբը լինի։ Ամեն, ամեն։ Աստված օրհնի ձեզ, մենք ուրախ ենք ձեզ համար։ Շնորհակալ ենք, որ չմերժեցիք մեր հրավերը։ Աստված օրհնի ձեզ եւ մնաք միշտ Տիրոջ եկեղեցում, մնաք միշտ իր խաղաղության մեջ, առողջ լինեք եւ Տիրոջ մասին պատմեք ձեր շրջապատում եւ նրա սահմաններից դուրս։ Աստված օրհնի ձեզ, շնորհակալ ենք։ Աստված բոլորիս օրհնի, շատ շնորհակալություն։ Տեր օրհնի ձեզ։ Դե ի՞նչ, սիրելի մեզ դիտող բարեկամներ, այսօրվա վկայությունը հավատում ենք, որ բոլորիդ համար, այ ովքեր որ դիտում են մեզ, կլինի նոր հավատքի սկիզբ եւ կլինի այ Էդմոնդի վկայությունը շատ հետաքրքիր էր, ասեմ, որ մենք էլ չէինք լսել։ Այո, լսում ենք։ Մեկ վկայություն դիևս ունեմ։ Այս մասում ես ճարբակունդ ունեի։ Ահա։ Ահա։ Ճարբակունդ ունեի, չնայած հիմա էլ մի քիչ կա, բայց թե ճարբակունդս շոշաբելի էր, էլի։ Ահա։ Համակարգ չեն ծառա, համակարգչով, հա, հիմա արդեն չի եղել, չի եղել, համակարգչով վերհովիվը աղոթում էր այդ ժամանակ ծառայություն նայելուց, հա, դիտելուց, հա, ես անձամ արդեն ես էլ սկսել նմականել, ձեր դրեցիր, հա, ձերքս հերացնելուց հետո հայելու մեջ տեսա, որ այդ ճարբակունդի վրա կարմիր կետ կար, ճարբակունդը ավելի փոքրացել էր։ Հիմա ոչինչ չի երևում, ասեմ, որ եթե շոշափելի նկատելի է եղել, հիմա ոչինչ չի երևում։ Փառք Տիրոջը։ Միգուցե ինչ որ մեկի համար սա, ասենք, հա, ի՞նչ է, ճարպագունդ էր, էլի թողնա, ոչ։ Չէ, ի՞նչ կա բան։ Իհարկե, Տիրոջ համար իր զավակին բժշկելը դժվար չի եւ այո, Աստված անհանգստանում է մեզանից ամեն մեկի համար մի փոքրիկ չնչին աննշան մի բանի համար։ Նաեւ Տերը օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ, սիրելի մեզ դիտող բարեկամներ։ Կհանդիպենք առաջիկայում եւ կլսեք շատ վկայություններ եւ հրաշքներ, որ անում է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Ամեն։ Մնացեք հավատքով, մինչ նոր հանդիպում։ Աստված օրհնի ձեզ բոլորին։